մաքսայինի ճանապարհներին եւ եւ այլը։ Մեծ հայերից ուն պետք չի։ Ունենք բայց ծու։ Ռուսաստանը հիմա այսսենց խնդիրների մեջ թաղված ա։ Անեմատում են, չգիտեմ, Նովալնեի հետ, Սակաշվիլու հետ, Զելենսկու հետ։ Իամ Սակաշվիլու հետ զուգահեռ կարող է այդքան արդյունավետ աշխատի, որքան օրինակ այդ Հայուգենի հետ կապված ինչոր միadırի շապատեի կապություն կամ բան։ Կարծես թե այս փ <li>նմանատիպ ահաբեկչությունը բավարարեցնում է թե արևմուտքին եւ թե ռուսաստանին։ Պետք է իմանանք ովքեր են այդ ռոպագանդոմերը ու չհավատանք իրան։ Ռուսաստանի նախագահը որոշիղը Հայաստան։ Ամնո չի կարելի իդալ։ Չեմ ուզում։ Չէ, չեն զերփակվելու կարծում եմ։ Ինձ հասկանում ենք այդ փրկիչի կերպարն են արդեն կոտրված։ Բերկումա հայերին գերից վ զալմեցյան՝ միջ բարձ արժեքներից։ Քրիստիան այս վերջերս շուշուտ եմ սկսել հիվանդանալ։ Ահա։ Կամը չգա այնպես բան չ։ Չէ։ Ինձ թվում է այդ բաներից է, այդ լաբորատորիաներից է, այդ կենսաբանական ամերիկյան որ ինչes կարդացա որ ռուսներն ասում էին այդտեղ բאנեր կա իսկա փակեն գիտ լաբորատորիաները իսկա հելնենք ցույցեր անենք բան ես ես թվում է այդտեղից է ինչ-որ վիրուսներ դուրս գալիս դկլնի մի որ դու նորմալ բան կարդաց այդ այդ լուրերը ախ շատ վաղուց է մեկնաբանված կիսահերկված երկված որ ոնց որ սենս ասեմ կա ռուսաստան ու կա ռուսական տենց ըը ռոպագանդա ու իրանց են հիմնական խաղալիքներից մեկն է, որ ասենց ամեն կոնֆլիկտի կամ ամեն հարմարཔའི་, ասենց էլ բիոլաբարատորիաները ցույց են տալիս ու ասում են, որ այդտեղ է, բայց այդախ դե, դե, դա էտի ամերիկյան լաբարատորիաներ չեն, կոնկրետ Հայաստանին է, այդ հայկականը ու անգամ ռուսաստանից էլ են գույքի բան ստացել, օժանդակում ստացել, ռուս գիտնականներն էլ կարան այնտեղ աշխատեն, հիմա չգիտեմ, բայց այն ժամանակ հաստատ ու իրանք ոնց որ Երկիրը Հայաստանում անում են տարբեր դիտափորձեր, կենսաբանական, քիմիական ու ոգնում են, որ կոവിഡ്-ի նման ժամանակներում կարենանք ավելի լավ պայքարենք։ Ամոզվեցիման են ովքեր են այդ ռոպագանդոմերը ու չհավատանք իրանք։ Դրա համար մենք այսօր ունենք լավ հյուրեր, որովհետև դերချင်း շրջանում հայ-ռուսական հարաբերությունները դարձել է ասենց մի հատ ծանր թեմա։ Ինչի՞ վերջին շրջանում գրաթեմիշտ, բայց միտեսակ վախենալու տոներ կան, էլի արդեն չես հասկանում, էլի ինչ սպասես, բայց թե ինչ սպասել, ինձ ասումա ինչ որ çapով մեզ կգտնեն հասկանալ Վահեն Ռուկասյան, իրազեկ քաղաքացիների միավորման խմբագիր եւ փորձագետ Տիգրան Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դատ մեզ սուսադրեք էլի, շատ ваты ամեն ինչ հարաբերություններում բավական դա վատ է, թեև գուցե կարող է պատահի եւ դիցուկ արտյոգապա դրական ինչ-որ նշաններ էլ Երևան ջիտան խոսքի ընթաց զրույցի ընթացքում երևի հասկնանք։ Նու դեկլարատիվ մակարդակում այդ միսի դպավորություն է ստեղծում, որ ամեն ինչ վատ է ու վատանում է, բայց եթե օրինակ տնտեսական ոլորտին նայենք, կտեսնենք, որ այս քաղաքական լարվածության ֆոնին բավականին ակտիվ զարգանում են տնտեսական հարաբերությունները գիտենք որ օրինակ հայաստանի արտանանման 51%ը վերջին թվերով հենց ռուսաստան է գնում այդ թիվը աճել է հատկապես ռուս-ուկրաինական պատերազմի megenարկից հետո այսպես կոչված այդ ռի-էքսպորտի պատճառով հիմնականում բայց ընդհանուր առմամբ տնտեսական ոլորտում կարծես թե լուրջ խնդիրներ չկան իհարկե տնտեսական գորտիկա գազը երբեմն օկտագորում է նաև որպես քաղաքական ճնշման գործի գործիքային կա լարսում հայկական ամբողջ ներ կանգնեցնելու այդ պրակտիկային վերջին շրջանում ի ճանոթացանք, բայց կարծես թե այդ խնդիրները դեռևս լուծում մեն, են։ Կարծոյուն Ռուսաստանի համար այնուամենայնիվ որոշակի կարմիր գծեր դեռևս գոյություն ունեն, որոնք Հայաստանը չի հատել, եւ այդ կարմիր գծերը հատելուց հետո միգուցե ավելի ծաշթ հակակայլեր տեսնենք այս փուլում, այո, հիմնականում այսպիսի հերապարակային փոխհրաձգություն է տարբեր աշխոնյաների մակարդակով եւ հենց այս հաղորդման հիմնական թեմային առնչվող հարց է կարօչական ինչ որ արշավ հիմնականում հայաստանի դեմ ռուսական մամուլում բայց կա նաեւ ինչ որ ճափով նաեւ հակառուսական Ну դժվար է դա հակառուսական անվանել, այսինքն հակառուսական դա Ռուսաստանի տեսանկյունից երի հակառուսական, բայց այնուամենայնիվ եթե հետ հետևենք օինակ մին հանրային հերոստատությունի եթերին, այս կտեսնենք, որ շատ հաճախ հենց Ռուսաստանի քննադատող տարբեր տեսակետներ են հնչում, տարբեր մարտիկ են գալիս, որոնք այդ տեսակետների կրողներն են, այսինքն այս այս ուղղությամբ հստակ լարվածություն կա։ Տեսնում ենք, որ օինակ այդ հերոստալիքների հերարձակման հարցում վերջին շրջանում եւս հքնարկումները ակտիվ ընդառանում են բայց միևնույն ժամանակ պետք է արձանագրենք որի հետ ուկս այդ ոչ լարվացտանը ի հետ ուկս տարբեր քարոշչական հաղորդումներ որոնք թողարկվում են հենց ռուսաստանի ֆեդերալ ալիքներով հայաստանում դեռևս չկա քաղաքական որոշում այդ ռուսական ալիքները փակելու հարցում չնայած կան այլ երկրներ նույն մեր այսպես կոչված համընդհանուր ինտեգրացիոն տարածքում օրինակ նույն Ղազախստանը որը Արդեն իսկ արգելել է դա այդ ալիքները ի տարածք։ Այդ ալքերն եկած ասում, որ հաճտոնտեսական իմաստով ፓստորը ցույց է, եթե լավ չի, ապա կայունը նորմալ է ինչ-որ վայրի վերումներով, բայց, չգիտեմ, Ռուսաստանի նդաշնության արդյոքս նախարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան անումա տարբեր բաներ, հայտարություններ բացի բաց վիրավորելով թե երկրի ղեկավարին, թե ԱԺ անդամներին, նախագահ եւ այլն ու Հայաստանին ոնց որ փորձելով ստորադասել որպես երկիր, ինչի է է տարվում։ Այնտեղքում երբ հասկանում ենք, որ դա քաղաքական հայտարարություններով փոխհրաձգությունն է, դա ցնագնդիկներով գրիվա, այդ տենց այդպեսի ալեգորիա բան դրա։ Ա Ումա ձեռնտուն ուրիշ հարց է հարցնա որ դե մենք եթե հիմա խոսում ենք հայ-ռուսական հարաբերությունների մասին, հարցը մի քիչ ուրիշ է, թե այդ հայ-ռուսական հարաբերությունների մեջ Ռուսաստանը ինչ գործիկակազմակիրառում Հայաստանի ու Հայաստանի հանրության հետ իր աշխատանքանում, դա արդեն լրիվ ուրիշ հարց է։ Հիմա օրինակ ես կոնկրետ այս պահին ցույց եմ քան կոմպետենտ չեմ, որ խոսեմ հայ-ռուսական հարաբերությունների, այսպես ներկայիս ընթացքից լրիվ ողջ բովանդակությունից, որտեղ հայ-ռուսական հարաբերությունները այնքան հազམ་շարթու մեծ են որ այդ ամբողջ բովանդակությունը ընդգրկել շատ դժվար է նույն օրինակ տնտեսական գործոնը որ հիմա տնտեսական ցուցանիշները Հայաստանի Ռուսաստանի բավական բարձր են դա իր հերթին հազարանտ ուրիշ գործոններով է պայմանավորված քաղաքական Կա, գործոններում հազար հատ ուրիշ գործոններ կան ակնհայտ տարածաշրջանային կոմունիկացիաների հետ տարածաշրջանում ուզի կենտրոնների ու ազդեցությունների հետ եվ այլն։ Ես կուզեի ուշադրությունը դարձնել հենց Զախարովայի այդպիսի հայտարարությանը, ոչ միայնա Զախարովայի դա տարբեր կալիբրի ինչ որ պատգամավորներ հանձնաժողովի այդ թվում նաև իրենց վերլուծական, փորձագիտական շրջանակի ի ներկայացիչների կողմից ինձ որոնց այլոց ներկալիքներով նա հերցարցակը։ Այսպես երբեմն գողական ժարգոնային արդա իսկ մենք դրանք ինչ թվում է այս սպահին ուղակի այն այն առավել ուշադրության բաժինն են, որը որը հիմա Հայաստանին ասնում է։ Ռուսաստանը հիմա այս sense խնդրումների մեջ թաղված է հազարումի ֆրոնտով։ Հիմա իր իշտ տեսանկյունից ինչ որ ծայրամասում իր Ադրբեջան գոտիների ինչ որ ծայրամասում բանկա, հա, այս sense, այսպես ասենք, թեթև միտեր, այլ 1000 վերապահումով դիտանկյունների հետ կապված հիմա այդ weil hat hutze դա դրան արձագանքելու հիմիկվա բանն է այս ռեսուրսային աշադրությունը այսպես հիմա Հայաստանը ինք կարծիքով չի տեսնում իր վրա այն ռուսական ողջ աշադրությունը որը ասած պրոյեկտորի նման կնկներ Հայաստանի վրա ու ինչ որ կսկսեին Հայաստանի հարցերով զբաղվել, այդ երկրորդ երրորդ 4-րդ եսալոնի ներկայացուցիչների այնцо որ բոկված խոսքերը ինձ թվում է հենց հետա որով արձագանքում են այդ 1000 ու մի բանի 1000 ու մի բանի այդ տվում, ասենք, չգիտեմ ճարահատյալ են մի խոսքով էտ միակ բանն է որ կարանանեն Ո՞ր ո՞ր թե ճարահատյալ Ես չեմ ուզում որ որևէ դեպքում ու չոր մենք փորձենք մենք թերագնահատենք ռուսաստանին, որովհետև ամեն դեպքում դա ինչ որ գործանարար ուժը մենք տեսնում ենք այդ երկրի գործանարար գործանար ուժը տարբեր ոլորտներում, տարբեր երկրներում, տարբեր տարածաշրջաններում։ ըհեմเปզո չես ասի, դա ճարահայձալ ինչ որ բանը։ ուղղակի դա այդքանով է դեռ հետաքրքիր իրենց։ Ես նշեցի, որ քանի դեռ կարմի գծեր որոշակի չեն արվել, ավելի կոշտ գործիկական չի գիրառում։ Իմ անկalmամ օրինակ նմանատիպ կարմի գիծ դիտարկվում է Մոսկվայի կողմից, որտեղ նույն հապկն ֆորմալ լեկելն։ Այսինքն, եթե Հայաստանի կողմից ֆորմալ այդ ընդհացակարգը սկսի ավելի կոշտ գործիկական կազմեն գիրառել Ռուսաստանի համար, մոտ է միջայն արմով իրենց տեսանկյունից լուրջ հարվածն է կլինի իսկ այն որ օրինակ հայաստանը դե ֆակտո սառեցրել է իր մասնակցությունը հապկում գործակերներից գործակերներից մեկը հայաստանի բահվածք այս վերջին 1 տարվա ընթացքում անանում է դեմոնստրատիվ դժգոհություն այսինքն երբ փորձում են ցույց տալ որ այ չեն գնում մասնակցում այս միջոցառումներին չենք ընդունում գոտայով մեզ համար նախատեսված ճաշտոնները չկանք մենք։ Սա առաջին հերթին երե ազդակե նայվ հենց արևմուտքին, որ այո, մենք ֆորմալ առումով այստեղ ենք, բայց փաստացիորեն խզել ենք մեր գապերը Ռուսաստանի հետ։ Կարծես թե այս փուլում նշանակի պահվածքը բավարարեցնում է թե արևմուտքին եւ թե Ռուսաստանին, այսինքն՝ մի կողմից հա կան այդ հ հարաբարական հարակայეთ հարաբարական փոխհրաձակցություն, բայց որովևէ կողմ, կողմ կաա լիդեր ըվում Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ չի դման, բայց մյուս կողմից է համագործակցությունը տալիս նույն արևմտյան երկրների հետ համագործակցությունը խորացնել, եվրամիության հետ, կարծում եմ մտակալորեն Եվս Հայաստանի և Եվրամիության բարձրացիչն պատվյակություն պիտի գա եւ քննարկելու են հենց այդ համագործակցության որոշման խնդիրներ եւ եթե նախկինում ասում էին օրինակ այ գիտեք հապկում եք դուք նա խոչընդոտ է հիմա կարծոք թե այդ փաստակները այդքան էլ չեն օգտագործում այ այդ ու դրա կարեուսուննա նայev արևմտքի հետ ինչ-որ համագործակցության աշխարհության բաննա նայev այդ դա տարբեր ռազմական ռազմատեխնիկական համագործակցուն է արևմուտքի որոշ երկրների հետ։ Դա էլի բանն է։ Ընդհանուր առմամբ դրանց տպավորությունը որ հայ է դիտորոշակի բալանս ապահվելա, որովհետև ես ես չեմ պատկերացնում, որ հիմա Ռուսաստանի համար ինչ որ շահ կգտնվի կամ ինչ որ նպատակահարմարություն կլինի, որ Հայաստանի յուհանդը ինչ որ ապագա կոշտ կոպիտ գործողությունների դիմա։ Ելի մի հակառակը մකանի Հայաստանը ինչ որ իմաստով կայունն է, քանի Հայաստանը կարող է այդ զուգահեռ էքսպորտի, ռեէքսպորտի, ռեիմպորտի ուղիներով Ռուսաստանի համար օգտակար լինել, ինձ թվում է իրենք մանչան որտեւ ամեն ցանկացած ինչ որ բեր, ամեն ցանկացած ուղի հիմա Ռուսաստանի համար կարևոր է։ Հայ ռուսական հարաբերությունները սրվեցին կամ գուցե ինչ որ çapով հանրության շրջանում հանգուցալուծման եկան Արցախի վերջին դեպքերից հետո, աթապումից հետո, բայց միևնույն ժամանակ Ռուսաստանը չի դադարում եւ չም կարծում կդադարի հանրության շրջանում տարածել ոչ միայն հա տենց հրաապարակային պաշտոնյաների տեսանկյունները մեկը մյուսի վրա ցեղ շփրտելով, այլ նաեւ կոնկրետ թեզեր սրսկելով համեմատություններ տանելով ու ստեղծելով ինչ որ կերպար, օրինակ Փաշինյանի կերպարը, համեմատում են, չգիտեմ, Navalny-ի հետ, Zakashvili-ու հետ, Zelensky-ու հետ, et ինչ մեթոդա, ինչիա դարվում։ Դե հայրս, իմaxos-ը արդեն ավելի ծածեր մակարդակի մասին է գնում երևի այդ talk show-ներում քննարկումների, չեմ կարծում, թե Ռուսաստանի քաղաքականությունը ամբողջովին կարելի է հասկանալ հենց այդ տոքշոուների կոնտենտով։ Տոքշոուն ցուցիք է, որը կիրառվում է հենց այդ հարաբերությունների սրբացության պատճառով։ Մենց հաշվում Ռուսաստանում կարծիքային կա է, որ Փաշինյանը իր կառավարությունը փորձում է զախողումների վերջին տարիներին 20 թվականի պատերազմում իր բարդությունը, դրան հաջորդած զարգացումները, ինչպես նաև Արցախի հայաթափումը էթնիկ ժողովուրդն փորձում է կոպիտացած Ռուսաստանի գրبانը գցել։ Եվ այս նարատիվին հակադարձելու համար են ստեղծում այդ քարոշչական նարատիվները։ Ինչպես բոլոր քարոշչական նարատիվներում այս նարատիվներում իվս ճշմարտության ինչ որ մի փոքր մասնիկ կա։ Օրինակ այն բնդումը, որ Հայաստանի կառավարության վարած քաղաքականությունը նպաստել է տարբեր զարգացումներին, ինչ որ ճշմարտության մասնիկ կա դրա մեջ։ Այսինքն երբ Հայաստանը գիտակցված կանխամտածված կերպով դիստանցավորվում է որոշ խնդիրներից, օրինակ չի բանակցում լաչինի միջանցքի արգելափակման շուրջ կամ ճանաչումը ադրբեջանի տարածքային ամբողջականությանը Լեռնային Ղարաբաղը ներառյալ ու դա գրկնում է անընդհատ թվեր է հնչեցնում, սա parzə որ բոլոր միջազգային խաղացողների մոտ ստեղծում է մի ընկալում, որ մեծ հաշվով այս հարցի շուրջ կամ մի տեսակետ, կա ադրբեջանի տեսակետը, որը Հայաստանը ընդունում է և այդ իսկ պատճառով վեճի առարկա գրեթե չկա, այսինքն պետք է ավարտին հասցնել այս գործընթացը, բայց այստեղ խնդիր կայանում է նրանում, որ անկախ նրանից Երևանը ինչ է հայտարարում կամ ինչ չի հայտարարում, Ռուսաստանի պարտավորությունները դրանով չեն վերանում, այսինքն Լաչինի Միջանսկի օինակ այ ժանակ արգելա արգելա փակված լինելու հանգամանքը կախված չէ նրանից, թե Լեռնային Ղարաբաղը ֆորմալ առումով ում տարածում է գտնվում, որտեղ եթե նայենք բանակցային գործընթացի պատմությունը, նույնինս նական թվականներին կտեսնենք, որ կային բազմաթիվ լուծումներ, որոնք օրինակ Լեռնային Ղարաբաղին տալիս էին ինքնավար հանրապետության կամ ինքնավար ինչ որ միավորի ղարքայիճակ Ադրբեջանի կազմում, բայց միևնույն ժամանակ այտնում Լաչինի միջանցքի գործունեությունն էր որպես առանձին խնդիր, այդ Լաչինի միջանցքի նկատմամբ վերահսկողությունը Կամ հայկական կողմի մոտ երկամ միջազգային տարբեր կարուսների մոտ եր այսինքն փորձելով արթարացնել սեփական անգորտությունը նրանով որ տեսեք Երևանը ճանաչել էր այն ներային Ղարաբաղը ադրբեջանի կազմում բավականին անլուր մտեցում էս մտեցումը Արցախի հատապունից հետո այլ ավելի հալերջանում վերջերս օրնակ նույն Զախարյան հայտարարել է որ Հայկական կողմը Զանգեզինդավուն թերքեր տեղափոխում Լաչինի միջանցքով ա, դեպի Լեռնային Ղարաբաղ։ Հիմա այստեղ ինքնախոստովանական ինչ որ հայտարարության տպավորությունը թողնու, որտեղ Լաչինի միջանցքը վերահսկում էր հենց ռուսական կողմը, եթե հայկական կողմը ինչ որ բան տեղափոխում է այդ միջանցքով, ուրեմն առնվազն ռուսական կողմի իմացությամբ ու թույլտվությամբ է դա մենին ինչ կատարել։ Իսկ կարելի է ավելի միքչերունել գնալ ու ասել, որ ռուսական կողմն է մեծ հաշվում նայված Զանգեզինդավուն թերքը տեղափո որ որովհետև Միջազնքը գտնում էր, ինչև որոշ որոշակի փող իրենց վերահսկողության տակ։ Այսինքն ընդհանուր առմամբ սա կարելի է նաև ինքնապաշտպանական ինչ որបាន համարել, որովհետև այն օմենայինիվ Հայաստանում հատկապես 20 թվականից հետո հանրային վերաբերմունք Ռուսաստանի նկատմամբ բավականին լուրջ վերափոխումներ է ենթարկվել, իսկ վերջին իրադարձություններից հետո կարծում եմ Ա ես չեմ տեսել դերևս ի 4-րդ հարցումներ Արցախի հայաթափումից հետո, բայց կարծում եմ այդ թվերը, որոնք մենք գիտենք, որ օրինակ Ռուսաստանը IRI-ի, եթե չեմ սխալվում, 21 թվականի հարցումը բնակչության միայն 33%-ն էին Ռուսաստանի գլխավոր ընկերը համարում, գլխավոր դաշնակիցը համարում Հայաստանի միջդեռ 2013 թվականին օրինակ այդ թիվ 80%- էր։ Կարծում եմ այս թիվը, այս վերջին իրադարձությունից հետո ինչել է եւ հիմա ռուսաստանը փորձում է այս սեփական زخողված քաղաքականության պատասխանատվությունը մեղկը դնել այլ դերակատարների վրա ինչը բնական է նույն հայաստանի կառավարությունը եւ զբաղված է նույն գործով բայց պետք է նկատել որ այդ եր հայաստանի ի կառավարության վրա դնելու գործը այսպես ամօթ ջանքով չեն անում նույն օրինակ ζαխարովայի այդ հայտարարությունը որ զենգիզ նամթեր կինտանում դա ոնց որմանա այսպես ս բազմակալ կոմբինացիա դրատակ չես նկատում էլի այսինքն կարող է շատ ավելի բազմակալ լինի բայց էլեմենտալ որ այդ բայդրուս խաղապահները ուր էին որ այդ ժամանակ եը դա ասեցի նա մտերքածներ, դա ինձ համար ծույցի չանրա որ իրենք գործում են ինչ-որ հստակ շատ պրիմիտիվ մեթոդոլոգիայով, այսպես իրաց լեզվով ասած միտադիչկայով, որ ուղղակի այս հարցերը մեզնից հերո ենք դաշում սենց-սենց զեկուպումներով այս թեզերով, դա էլի վկայումն է ամասին, որ հիմա մեծ հաշվով շատ գլուխ են դնում այս տարածաշրջանի հետ։ Ինը մեթադիչկա ասացի, հիշեցի հորապարակում ծերունացած իրադարձությունից հետո մեդուզային հա ճիշտ է, այս դա մեդուզայինը որտեղ հենց բարի բունի մասով մետադիչկա կար իջեցված այդ լրատամիջոցներին թե ինչպես պետք է լուսաբանել այդ իրադարձությունը այսինքն ասանակցույց է տալիս ռուսական կոմառնվազն տեղյակեր որ ինչ որ նմաատիպ գործողություն նախապատրաստումներ ու արդեն տեղեկատվական դաշտում պատրաստի պլանուներ թե ինչպես գործել այնտեղ հիշում եմ որ այո պետք է պատասխանություն դնել հայաստանի իշխանությունների վրա պետք է մարդկանց ինչ որ մի խմբի বেরել ռուս խաղապահների այդ բազան, այնտեղ ցույց տալ որ ռուս զինվորները փրկում են քաղաքացիական բնակչությանը, այնտեղ նույնիսկ կարկետ որ եկեղեցում այդ բազայի դարձքում վերջին տարիների ընթացքում կարողացած է պողափար եկեղեցում պետք է մարդիկ պատսպարվում են, այսինքն այստեղ էլ ինչ որ սիմվոլիզմի տարեր կան, այսինքն բարի բուն իմաստով մեթոդիկա կար։ Հհհ։ mm Իսկ -hmm. այս վերաբերումն է որ այս կամ այս քաղաքական գործիչին նմանացմամբ նորինակ Փաշինյանի նմանացմամբ սրանը դա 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 արդեն բանն է այդ ավելի Ոնց է, ասեմ, Միջին Հողագի ռապոգանդիստների, Միջին Հողագի ռեսուրսների զարգացումնա դա նոր չի, դա բանա։ Դե ոնց են աշխատում ռուսական տրոլերը, դա լրիվ առանձին թեմա է, դրանք շատ խիստ վարպետացած են կարողանում են դաժե խոշոր դեմոկրատիաների հասարակությունների բրանդը დაզդեցություն ունենալ այդ ռուսական տրոլերը հայկական հասարակությունջի դա շատ ավելի ուրիշ զգայուն թեմաներ կան մենք օրինակ ըը Փաշինյանի ու Զելենսկու կամ Սահակաշвили հետ զուգահեռը կարող է այդքան արդյունավետ աշխատի, որքան օրինակ այդ Հայուգենի հետ կապված ինչ որ միատուրի շապատեղեկատություն կամ ban կամ նույն դ лабораტორიաների հետ կապված, որ կարող է ավելի շատ մարտկումս հուզիկ հաստատ է տուրմաներ։ Լավ, երբ որ ասում եք հա պատասխանատվությունը կցվում է ուրիշ տերակատարների վրա, որ արևմուտքի ճարիկն է, իսկ իրանք ֆրկիճը, բայց ոնց հասկանում ենք, այդ ֆրկիճի կերպարն են արդեն կոտրված ընդհանրապես։ Ֆրկիճի կերպարը իսկ թվում է ու չի տամ ու ուժ է հա քի ժամանակա դեռ անցել սեպտեմբերի իրադարձություններից ու չգիտեմ այդ ֆրկիչի կերպարը հետո ու գայում իրանք ոնց են փորձել ռեանիմացիան անել, բան անել, բայց ինձ թվում է այդ ֆրկիչի կերպարին իրանք ուրիշ կերպարներ այդ ֆրկիչի կերպարը մի քիչ կվերա-պրոֆիլավորեն, դա արդեն նկատել եရာ Ռուսաստանի ներքին քաղաքական դաշտում, ոնց են իրանք, այսպես ասած, այդ ես վստահ եմ, կասեմ, կեղծ օրակարգ ձևավորում այդ ընտանեկան ու ավանդական արժեքներին, այնուամենայնիվ 0 հանդուրժողականություն, ցանկացած ինչ որ տենց էսպես իրենց մեկնաբանման բարևմտյան արժեքներին, ու ինձ թվում է իրենք այդ այդ ռեանիմացիան, այդ ֆրկիչի Եթե առաջ ֆրկիչ էր, որը ֆրկում էր հայերին, օրինակ ինչ-որ թուրք-ադրբեջանցի զինվորներից, հիմա կարող է իրանք լուրջ ջանքեր դնել, որ այդ ֆրկիչը դառնա ֆրկիչ, որը ֆրկում է հայերին գերից, ինչ-որ արևմտյան միգծ արժեքներից։ Բայց դա էլի, ասում, դա շատ ռեսուրսատարալ լինելու իրancs համար ու էլի էլի ես հիմա չեմ կարծում, որ մոտակա ժամանակում իրականում այն Ինչフォーլասում բական քարտոզամկետ գուցե միշտա ժամկետ է, բայց իր գործման համար հա շատ ժամանակա պետք, բայց այդ այսքան ժամանակում իրանք չեն ունենա այն պրոյեկտը, այնքան այն ան ուշադրությունը, որ تنس կոնկրետ սեվերվեն այս ռեգիոնի վրա։ Իսկ այ որ հիմա Ռուսաստանի նախագահը որոշիղը Հայաստան։ Ամնա չկարելի տալ։ Չեմ ուզում։ Չանս կորած։ Ես իրան ձերփակալելու եմ։ Չէ, չեն ձերփակալելու կարծում եմ, ու այստեղ Հրոմի ստատուտի հետ կապված բոլոր այդ խնդիրները Ռուսաստանի հետ ինչպես նշեց օրինակ ՀԱՊԿ-ի պահով առաջին առաջնային խնդիրը հենց այդ միջային խնդիրն է, այսինքն Ռուսաստանի տեսանկյունից ունենք մի երկիր, որը ֆորմալ արմումենտաշնակիցն է։ Եվ այդ երկերը միանում է մի դատարանին, որի որոշումը նախագահ իրենց Ռուսաստանի նախագահը, որի անունը դուք չի կարելի ցալ, հիմա միջազգային հետախոսման մեջ է գտնվում, այսինքն հասարակական տեղը։ Ինչ? Չգիտեմ տեղը։ Չնայած բարձր կարմիր Փարիզբեն շարեց, այս դժվար է այդ Փարիզբից դեպի բաժանել։ Այսինքն առաջին հերթին միջազգային խնդիր է, իրականում Եա կամ ça նաև մեր պետական համակարգի աշխատավոճին մնուտագրող նաև դեպք է, որտեղ այս որոշումը շատ ավելի արագ պետք է կայացվի, չգիտեմ, համանդրական դատարան ավելի շուտ պետք է այդ որոշումը կայացնի, ավելի շուտ պետք է վավերացնի, եթե դա շամընկներ օրինակ Պուտինի դեպքով որոշման հետ, որով է խնդիր չեր լինի ու բարձր է, որ այստեղ իրոք Հայաստանը որևէ նպատակ չի ունեցել հակառուսական ինչ-որ քայլ անել, բայց Ռուսաստանի տեսանկյունից, եթե իական ոչ միայն Ռուսաստանի տեսանկյունից, այն marked կան տեսանկյունից, որոնք աշհադիր չեն հետևում գործընթացներին Հայաստանում, սա ամբیسی տպավորություն է ստեղծում, որ այո, Հայաստանի հերթական ինչ որ հակառուսական դեմարշներ ա, բայց իրոն բան չստացվեց։ Գոնը նենք առնի։ Գոնը գերենք բռնենք։ Ավելին ասեմ, Հայաստանը նույնիսկ այդ մինչև վա վերացում բանակցությունները ունի Ռուսաստանի հետ, որ Կարելի օրինակ ինչ որ պայմանագի ծտորագրել եւ նմանատիպ պայմանագի եթե չեմ ցալու միացյալ ռանգների հետ ունենք որ այդ հրոմի ստատուտի դրույթները չեն վերաբերելու օրինակ ռուսաստանին ռուսական կողմը հրաժարվել են դրանից որովհետեւ ինչպես արդեն շրջեցին սա առաջին հերթին հենց իմիջային ու քաղաքական խնդիրալ ոչ թե իրավական, բայց ընդհանուր առմամբ բարձր որ Պուտինը նույնիսկ այս բարոյական պայմաններում եթե գա Հայաստան, իհարկե չեմ ձերբակալել։ Ի դեպ նաև այս թեմայով ապատայերի հատուցություն կա մեր փաստերի ուսումնան հարթակը դրան անդառձել էր, եթե չեմ սխալվում, կարծամ հենց Զախարովան էր ասել, որ հայ իրանց ասում են Զախարովանն է ասում, որ հայ մենք ասում ենք Հայաստանին եկեք շորժանցող բաներ զորագրենք, որ մեծ դաժ վերաբերի, բայց Հայաստանը անտեսեց, բայց բոլոր համայն այն դեպքում հանրային հայտարարությունների մակարդակով քրոնոլոգիայով Հայաստանը դեռ շատ վաղուց անդադի ասում է, որ մենք առաջարկում ենք Ռուսաստանին այսպիսի բան ծուրագրել մեկ կամ ասած մեխանիզմ կարող ենք Ռուսաստանի դեպքում գիրառել։ Հիմա արդեն այդքան post factum, այդքան այդ ջրերը հոսած ժամանակ ռուսական կողմը լիապատեգի կատվություն ա մը պաստաצי տարածում որ դա իրանք են առաջարկել բայց հայաստանն է անտեսելը մեկ է միա ցանկերի թեմա կար հա ինչ որ 400 միլիոնի մասին խոսակցություն որ վճարվելա ցանկերը չի դա ի՞նչ է դե հենց այս օրերի նշանակական պատգամաորներից մեկը արդեն հայտարարել է որ ինչ որ խմբականակ ցանկի ռուսաստանից տեղ է ասել Աս, սա չեմ կարծում թե ինչ կարօշթան թեմայի խնդիր է սա պարզապես հենց ռուս-ուկրաինական ռազմի պատերազմի պատճառով ստեղծված այդ օբյեկտիվ խնդիրներն են որովհետեւ պարզ է որ ռուսաստանը այս փուլում հենց ինքը զենքի դեֆիցիտ ունի գիտենք որ դյուսայային կորեայից են օրինակ սպառադինություն առնում ես գիտեմ նաև որ ռուս-ուկրաինական պատերազմի ինչ որ փուլի սկսած նույնիսկ հայաստանի առաջարկությունը եղել հետ վաճառել այն ինչ արդեն մեզ վաճառել են Ա կադեսակետ, որ իրականে այս ամենը անում է կանխամտածված ճանապարով, որเปզի Հայաստանի վնաս հասցվի, ես բավ, բավարար բավ փաստական բավ հենք չունեմ նման դի պնդումանելու համար, ամենայն հավանականությամբ յոք քնթի ունեն։ Արտադրենք արտադրելու հետ ու պետք է հասկանալ, որ այդ պայմանագրերը ծովաբար ծորագրում են եւ ծորագրելուց հետո այդ ձենք արտադրում, այնպես չի որ այդ ձենք ինչ որ պայեստում դրված է եւ բանկի ծորագրելուց հետո կարելի է մատակարել, բայց ինչպես տեսանք, արդեն կարծես թե այս հարցում ինչ որ առաջնդաց կա, չնայած մի քանի ամիս առաջ, ամենից երկրի եկավարի մակարդակով հայտարարում էր, որ խնդիրը չի լուծվել, որ փորձում ենք ինչ որ այս հարցը լուծելու մեխանիզմներ գտնել, խոսքեր գնում այս մասին, որ միգուցե Ռուսաստանը կարող է հայաստանի արտաքին բաժնից ինչ որ տոկոս կրճատել կամ ինչ որ ինչ որ թիվ կրճատել, բայց ça չեմ կարծում, թե այս կոնֆրոնտացիա սա, սա այս կոնֆրոնտացային նպաստած կոնֆրոնտացիա բառն է այստեղ սխալ կիրառել է այս լարվածությանը նպաստած գործոններից մեկն է այսինքն եթե նախкинуմ օրինակ մարտի քապկում անհամապատասխանությունը արտահայտվում է նրանով որ հա դե գիտենք որ տենց ինչ որ fake կառույց է որ ամոթանգային առնումով ինչ որ երաշխիկներ չի տալիս բայց առնվազն հապկում է լավ զեղջեր կային հա առնվազն հապ կողմ անկ համագցելով ավելի ցածր գներով սբարազինություն են դերբերում բայց ፓստորեն ռուս-ուկրաինական պատարիազմ ու այս պայմանագրի հետ կապված խնդիրները նաեւ այս հանգամանքը է, մի կոմ մի կոմ դրեցին եւ մեծ աշխով ամբողջովին անիմասկառույց է հայաստանի համար հապ կնային փուլում ու դա բայց այստեղ նաեւ մեկ այլ դրական զարգացում կա սրան հետ կապված նախքինում ռուսաստանը ամեն ցխանդով էր վերաբերում հայաստանի բոլոր փորձերին ինչ որ այլ երկրներից պարազինցուն ձեգբերն ու խոսքը ոչ միայն վերջին տարիների մասին էր այլ ունիսք միջի հեղապողությունը իհսում 2013 թե 14 թվականներ մի գուցե ավելի ուշ չեմ հիշում կոնկրետ թվականները բայց այն ժամանակ իհսում եմ որ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն էր եւ որ պաշտոնական այսով Չինաստանը է գնացել, զուտ հասկանալու տեղի շուկան, հենց սպառազինության արումով եւ ռուսական մամուլով հիշում եմ, թե ինչ-որ էսի վայնասուններ բարձացած է, այսպես, այսպես է Հայաստանը նույնիսկ ռիսկ անում մտածի, որ ինչ-որ այս շուկաններ ել կան։ Ու այդ միակ միակ օգմանի այդ գախվացությունը նաեւ Ռուսաստանից, նաեւ այս ուղությամբ, նաեւ մեր աջարներից մեկն է ինչու ենք։ Մենք այսպեսի վողբեր գալի եյի ճակում, բայց այս պայմանագրի կոնտրակտի հետ կապված խնդիրները հնարավորություն տվեցին Հայաստանին առանց որևէ լուծ առարկությունների ռուսական կողմից, որ եթե դու չես կարողանում ապահովել նույնիսկ պայմանագրով ստորագ, ստորագրված այդ խմբականակը, չես այլ կարող առարկել, որ Հայաստանը փորձելու է զինվել, որովհետև գտնվում է, է բաղականի mm -hmm. բարդ վիճակում եւ հենց այս պայմանագրի հետ կապված ստեղծված մի այյակը հնարավորություն տվեց նույն հնդկական օրինակ՝ ուղղությամբ զարգացնել համագործակցությունը կամ ֆրանսիական ուղղությամբ միգուցեկան նաև այլ ուղություններ, որոնց մասին չգիտենք։ Բայց իրականում մենք այսպես խոսում, խոսում, խոսում ենք ճիշտ ամեր Հտարածաշրջանի մասին ենք խոսում, բայց ամեն դեպքում ես մի քիչ տպավորություն ունեմ, որ մենք այն սեղանի մեջ եղի այն մեծ հաստ դյուղոտ թղին մොරանում ենք դուկրայանական պատերազմը, որովհետև այն бүգրեթի ամեն ինչի մասին խոսում ենք, դա կախված է այդ ուկրաինական պատերազմի հետ եւ զենքերի թեմանակակած եւ տնտեսական թեմանակակած եւ ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանում ռուսաստանի ներգրավվածության ու այդ ներգրավվածության որակի հետ է կապված այսինքն շատ բաները պայմանավորվում նրանով թե ինչա տեղի ունենում ուկրաինայում ու դիտեմ կան է تنس հետազոտություններ թե չէ բայց կախված այնտեղ իրավիճակից ջի դեմ ակտիվ գործողություններ կան թե ինչ որ բանա սառած մի քիչ բանը լրվազվի ճակատը դրան այդ ընդհացներում ոնցա փոխվում ռիտորիկան ինչ ինչ գործողություններ են տեղ ունենում մի քիչ էլ արդեն երևի ամփոփելով մեր այսօրվա զրույցը զուտ ուզում եայի պատկերացնել ես էս ընթացքում որ ռուսաստանը իմ աչքերում հիմա այ այդ մատ թապտվող կերբ արնա որ կիսա բարոյախրատական ձևերով է ուզում ես ասած լինի որ դուk ամոթա ես ինչ եք անում չի կարելի ու մեկ-մեկ տենց -մեկ ասենք նեղումա հայ... Եդ... այդ չգիտեմ մաքսայինի ճանապարհներին եւ այս մենք հայերին ում պետք չի ունենք բայց ծու <հիդ>